Ողջույն բոլորին, շնորհակալություն, որ եկել եք իմ թոքին, այսօր խոսելու եմ դոկերի մասին։ Նախքան ներկայանամ, ես Նարին եմ Հարությունյան, աշխատում եմ Screenful-ում որպես backend engineer, ազատ ժամանակ սիրում եմ հոդվածներ գրել, open source contribution-ներ անել ու բավականին ակտիվ եմ Node.js-ի հայկական community-ում։ Եթե ինչ-որ հարցեր ունենաք, կարող եք ինձ գրել կամ ցանկացած տեղ գտնել ես nickname-ով։ Ով գիտի ինչ է Docker-ը։ Կամ հա, ու իսկ ով աշխատում հետը։ Այն շատ լավ է։ Ինչ եմ հարցնում, որովհետև այս թոքը հասկանալու համար ձեզ պետք է գոնը մինիմում Docker-ի իմացություն։ Իսկ ով գիտի ինչ է Swarm-ն ու Compose-ը։ Այսօր շատ բան չեն քննարկելու Swarm-ի Compose-ի մասին, բայց եթե ինչ-որ հարցեր ունենաք, կարող եք տալ, կփորձեմ պատասխանել դրանց։ Ինչ եմ ընտրել հենց այս վերնագիրը, Encapsulating Docker Images։ Մեր կամպանիայում մի հատ խնդիր ենք ունեցել որոշ կլիենտների հետ կապված, ու լուծումը տվել ենք Docker-ի միջոցով։ Միանգամից սենց դժվարանան բացատրել խնդիրը, կփորձեմ ավելի վիզուալ տարբերակով ցույց տալ։ Պատկերացնենք մի հատ կամպանիա Ամերիկայում, ասենք Tinder-ը, nickname-ըս հիշում եք։ Օգտագործում է ինչ-որ project management tool, շատ գնաց։ Ասենք GitLab-ը։ Ով չգիտի ինչա project management tool-ը։ Հա, okay, սա գիտեն։ Ու ինչ-որ application կա, որը աշխատում է project management tool-երի հետ, այսինքն API-ով ինչ-որ data-ը վերցնում ու այդ data-ն process-ը անում ցույց տալիս կամպանիային։ Ոնց է աշխատում ընդհանուր process-ը, կամպանիան գնում է GitLab account, GitLab account-ից token-ը վերցնում API-ի, տալիս է այդ application-ին, application-ը արդեն REST API token ունի, կարա token-ը օգտագործի ու ասի՝ «Տուր ինձ այս data-ն»։ Data-ն վերցնում է process-ան ինչ-որ ձևով ցույց է տալի։ Սա օքեյ աշխատում է, նորմալ է, որովհետև ամբողջը public network-ին է կապած, GitLab-ը cloud-ում է, application-ը cloud-ում է, սա նորմալ է մինչև այն պահը, երբ որ կամպանիան չի որոշում, որ այդ tool-երը GitLab-ը install անի իր server-ների վրա։ Այսինքն ինչ են տենց անում, որովհետև ուզում են կամպանիային վերաբերող բոլոր ինֆորմացիաները կառավարեն, այսինքն տեսնեն ինչա կամպանիից դուրս գալիս, ինչ ներս մտնում։ Տենց երևի լսած կնեք, որ տանից ուզում են աշխատեն VPN-ն են օգտագործում կամ չեն կարող աշխատեն։ Հիմա այս դեպքում ինչ են անում, download են անում GitLab-ը, ինքը open source-ա։ Install են անում իրենց local server-ների վրա, copy-ի ասած ինձ local host-ով աշխատացնում են։ Մենք է կարանք download անենք մեր comp-ի վրա ու աշխատենք հետը։ Բայց ինչ է լինում application-ի հետ, եթե application-ը cloud-ում է։ Ինչ որ ձևով մենք պետք է այդ application-ը տանք, որ իրանք իրանց մոտ run անեն ու աշխատեցնեն որպես local host։ Թե չէ ուրիշ ձևով իրանք չեն տա մեզ VPN կամ չգիտեմ, ինչ որ ձևով access չեն տա, որ մենք կարողանանք data վերցնել իրանցից, որտեղ այդ իրանց policy-ներին խախտում է իրանց data-ն լինում է ուրիշների server-ների վրա։ Երևի վերնագրից պարզել, որ այդ ամեն ինչը արվում է Docker-ի միջոցով։ Մենք անում ենք Docker-ով։ Այսինքն Docker-ով տալիս ենք image, իրանք run են անում ու ամեն ինչը աշխատում է իրենց private server-ների վրա, private network-ում, դրսից ոչ մեկ access չի ունենում դրան։ Բայց այս ժամանակ առաջանում են լիքը խնդիրներ այս Docker image-ը ստեղծելու այդ process-ում։ Հիմա փորձենք տեսնենք ինչ խնդիրներ են առաջանում։ Որպեսզի company-ն օգտագործի այդ image-ը, այս application image-ը, մեջը կարա ինչ-որ, չգիտեմ, Java-ի server լինի, Python-ի կարևոր չի։ Մենք պետք է application-ը build անենք, push անենք hub, հետո company-ն download անի իրան ու օգտագործի, չէ՞։ Այս այդ hub-ը չի, այս GitHub-ն է։ Չէ, GitHub։ Docker hub-ն է։ Okay, բայց ի՞նչ խնդիրներ առաջանում, երբ որ մենք ուզում ենք application build անենք։ Ամենամեծ խնդիրը այն է, որ environment խնդիր ենք մենք ունենում։ Docker image-ը կոնկրետ մենք օրինակ build ենք անում shell script-ներով, բայց մարդկա կարող է build անի make file-երով կամ չգիտեմ, ուրիշ բաներով։ Ու հիմնականում environment-ի խնդիրը լինում, որ օրինակ Windows-ում տարբեր tool-եր կա օգտարձես, Linux-ում տարբեր tool-եր ու քո shell script-ները կարող է զրիվ տարբեր ձև աշխատեն կամ կարող է բախտը բերի, սա օքեյ լինի։ Ու մի հատ ուրիշ խնդիր է կա, եթե դու build անես ու սա dependency-ները այդ սա tool-երը install անես քո comp-ի վրա, քո bin-ը ոնց որ zibilanած կդառնա, էլի, դա պետք չի։ Լիքը բաներ կքաշես, որ քեզ պետք չի օգտագործել։
Հաջորդը այդ source-երի խնդիրն է։ Ոնց նշեցի GitLab-ը open source-ա ու իրան հանգիստ կարանք download անենք, իրանք չեն մտածում, որ իրանց կոդերը կանտենան, այնց խնդիր չկա, բայց մենք cloud-ում ենք, մենք մեր server-ների վրա download ենք անում մեր project-ները, մեր source-երը, այդ okay-ը, մենակ մենք ենք տեսնում դրանք, բայց ինչ անենք այս դեպքում, եթե client-ը կարա հանգիստ այդ image-ը բացի ու ցանկացած file ընտրից կարդա։ Ոնեք JavaScript-ում այդ բավականին բարդ է, մենք կարանք ճիշտ է minify անենք, միտող սարքենք, բայց մեկա ինչ-որ beautifier-ով իրենք կարան բացեն նայեն հանգիստ։ Իսկ եթե ուրիշ լեզու լիներ, ասենք Java, կարային executable սարքեին ու հանգիստ այդ executable-ը օգտագործեին։ Սրանտերք վերադառնանք, հետո private dependency-ների խնդիրն է։ Ոնեք մեր դեպքում npm, եթե ունենք npm private module-ներ, մենք կարանք install անենք դրանք, մենակ login լինելուց հետո կամ token-ը ունենալուց հետո։ Այդ էլ է խնդիր, որ չեն կարա մենք token-ը դնենք application image-ի մեջ։ Այդ պետք է private մնա։ Ու ցանկացած բան, ցանկացած login password չպետք է լինի այս application image-ում։ Ու կախված ձեր project-ից ու ձեր implementation-ից կարա առաջանա շատ-շատ խնդիրներ։ Հիմա ո՞նց ենք մենք լուծում այս խնդիրը։ Մենք լուծում ենք այս խնդիրը երկրորդ image-ի միջոցով, այսինքն մենք build image ենք սարքում, որը private-ա, որը մենակ մեր development-ի համար է։ Այդ build image-ում մենք download ենք անում մեր բոլոր source-երը, set ենք անում մեր բոլոր token-ները, ամեն ինչը, ու փորձում ենք դա build անել։ Build ենք անում, ստանում ենք արդեն build եղած code, որը մենակ կարա run լինի, չեն կարա իրան edit անենք, իրեն copy paste ենք անում այս մյուս image-ի մեջ։ Սենց արդեն մենք encapsulate ենք անում docker-ի image-ը։ Docker-ի image։ Հա, ու ուշադրություն դարձեք, որ երկուսի base image-ն էլ Debian-ն են, կամ այս օրինակում է Debian, կարա ուրիշ բան լինի։ Մենք աշխատում ենք նույնը դնենք, որովհետև ցանկալի է, որտեղ որ build-ը եղել, ինչ environment-ում, այն environment-ում է դու run անես իրան։ Ճիշտ է, կարող Ubuntu դնես աշխատի, բայց կարող էլ չաշխատի։ Եթե ինչ-որ հարցեր ունեք, կարաք տակ, կարաք պատասխան, եթե չէ demo հարց, ասենք երկու image-ը օգտագործում, երկու առանձին image-ն թե մի հատ multi-stage docker file-ը։ Երկու առանձին image-ով կարելի է ոնցորս սկզբից build անել ամեն ինչը հավաքել, հետո դա discard անել, copy անել այն վերջնական image-ի մեջ։ Այդ դեպքում հարցը չի լուծվում։ Չէ, այս դեպքում երկու հատ ենք մենք օգտագործում։ Մեկ է հաբի թեման չի լուծվում private docker hub, docker registry-ը օգտագործելով։ Docker hub, հա, կարող ենք մենք պարտադիր կամպանիային private access ենք տալ Docker Hub, բայց խնդիրը այն է, որ մենք մեր կոդերը դնում ենք այդ image-ի մեջ, իսկ image-ը բացելը ոնց որ խոսքը նրա մասին է, որ չէ Docker Hub-ը օգտագործվի, այլ private image registry, որը Docker Hub չի։ Առանձին company-ն կունենա նաև image registry։ Այդ իրականում այդքան է խնդիր, չի, դրա համար դրան չենք անդրադարձել, դրա համար հենց որտեվ ինքը private տալիս է հնարավորություն, որ դու private ունենաս ու ինչ որ client-ների ուրիշ հարցեր կան։ Ընդհանուր խնդիր, եթե parser demo-ից կտամ։ Ունեմ երկու հատ server, ըստը երևում է բոլորին։ Զուտ ցույց տամ ինչ են server-ն այն, հետո արդեն docker file-ով իրենց build կանենք։ Ունեմ server 1, ունեմ server 2։ Մեկը 8081-ի վրա run լինում, մեկը 8082-ը։ Հիմա եթե ես CURL-ով colon-ը http localhost 8081-ին request-ը կգնա առաջի server, առաջի server-ը կուղարկի երկրորդին, երկրորդը պատասխան կուղարկի ու կստանանք hello from server 2 processed by server 1։ Շատ բարձ, ինչ որ server-ը սարքել, որ երկու հատ լինի, docker-ում մենք իրեն տեղավորենք, աշխատեցնենք։ Հիմա տեսնենք ոնց է ստրուկտուրան։ Երևում է այս բոլորի առաջինը ինչ ենք անում։ Մենք ունենք shell script-ով մենք պետք է run անենք, որ docker file-ը սարքի, ու docker file-ի մեջ մենք արդեն մեր source-երը add անենք, ինչ որ եթե token ունենք, այդ token-ը տանք, հերթով գնանք։ Շատ կներեք, էլի որ հանգամ մի փոքր չեմ դարձել։ Հա։
Okay. Հիմա ունեմ pull components. Pull component script-ը ինչ է անում, ինքը ուղղակի download-ը անում բոլոր source-երը, server 1, server 2-ը, GitHub-ից ու դնում է components folder-ում. Այստեղ գրել եմ RMRF, ջնջում եմ սկզբից, որովհետև այս կարելի ասել temporary-ա ինքը սարքում, մեզ պետք չի իրան push անել, որովհետև մեր project-ները առանց իմ պահվում են, ուղղակի download ենք անում, որ իրենց build անենք, հետո copy paste անենք image-ի մեջ։ Այս ուղղակի կարանք անցնենք, ինքը download-ը անում, compress անում file-երը ու ուշադրություն դարձեք, բացի components-ից նաև scripts-ը compress անում, scripts folder-ը։ Այս scripts folder-ը արդեն աշխատելու է docker image-ի մեջ։ Docker image-ի մեջ էլ մենք ինչ ենք անում, մենք npm install ենք անում, կարանք, չգիտեմ, minify անենք կամ ուրիշ գործողություններ անենք եւ չենք անում։ Այս դրանք կհասնենք դեռ, իսկ այս արդեն docker file-ն է։ Մեր build image-ն է, որը private-ա մեր համար։ Ասում եմ, ես argument-ից վերցնում եմ npm token, npm token-ի environment variable-ում asset անում, home dir-ը սարքում user local barcamp-ը։ Ու ասում է այս source-ը, որը որ pull components-ը սարքում է։ Հիմա եթե գրեմ, ինքը կքաշի։ Okay, հիմա արդեն ունեմ source tar file։ Արդեն ասում է այս file-ը դու բացի ու դիր in directory-ում, իսկ այդ file-ի մեջ ունենք components folder ու ունենք scripts folder, չէ՞։ Իս scripts folder-ում կա create package-ը։ Հիմա docker-ը արդեն run-ն անում create package-ին։ Create package-ը մտնում է ու install-ը անում բոլոր անհրաժեշտ dependency-ները։ Հիմա եթե աշխատեցնենք, okay, download արեց ինքը, հետո compress արեց file-երը, ստացավ source-ը ու արդեն սկսեց աշխատեցնի docker file-ի ամեն մի տողը։ Վերջում արդեն run-ն անում docker run-ով այս shell script-ը ու ստեղ արդեն install-ը անում իր dependency-ները։ Այս մենք դեռ այդ private layer-ում ենք, էլի ինչ անում ենք, մենակ մենք ենք տեսնում, այս ոչ մի բան դեռ client-ի համար չի։ Install-ը անում ու վերջում արդեն create package-ում տեսեք, install անելից հետո ինքը compress է անում install եղած արդեն file-երը package tar gs file-ում։ Ինչի համար այս պետք, որ բացի source-երը նաև մենք ունենանք մեր մոդուլները, թեկոս private, թեկոս public։ Մենք փորձում ցույց տալ։ Okay, այս մասը շարունակենք, այդ դրան դեր կանրա դառնամ։ Հետո ինչ ենք անում, ասում ենք temporary folder սարքի։ Temporary folder-ում արդեն copy ենք անում այս server folder-ը ու docker-ով copy ենք անում այս մեր ստեղծած container-ի մեջ եղած այս package tar file-ը, որը compress է եղել մի քիչ առաջ։ Հիմա եթե սի run անենք, տեսնենք, գրում է created temp directory ու եթե մենք մտնենք այդ temp directory-ին, կտեսնենք, որ կա package tar gs file-ը։ Հիմա փորձեմ բացել, կտեսնենք ինչ կա մեջը։ Մեր երկու պրոյեկտներն են, Barcamp server 1, Barcamp server 2, բայց եթե կհիշեք, մենք մոդուլն ենք, չէ՞, install արել, այսինքն node modules-ը մեջն է։ Ինչ արեց, ուղղակի image-ի մեջ install արեց բոլոր մոդուլները, compress արեց ու տվեց։ Այս շատ պարզ օրինակ է, իրականում մեջը շատ-շատ բաներ դուք կարող կանեք։ Ուղղակի այս պարզ ցույց եմ տալի ոնց է ընդհանուր process-ը լինում։ Temporary directory-ն սարքեցինք, հիմա արդեն նա tag անենք ու այդ user image-ը սարքենք։
Okay, user image is արկեցինք, բայց ինչ տեղին ունեցավ, մի բարկան, մենք temporary directory-ն սարքեցինք, docker-ով copy արեցինք այդ package file-ը, որը որ իրամեջ ներառում է մեր ուղակի պրոյեկտները, հետո copy արեցինք server folder-ը, որի մեջ կա docker ու run script. Այս server docker file-ը արդեն user image-ն է, ինքը արդեն user-ը տեսնելու, այսի public-ը. Ստեղ տեսեք, էլի նույն ձև էդ եմ անում package-ը, այս directory-ը, ու copy եմ անում այս script file-ը, ու ուղակի իրան run եմ անում. Իրան run անելու ինքը ուղակի start անում երկու server-ները. Barcamp server 1 start, Barcamp server 2 start. Հիմա, docker images եթե գրեմ, գրված է Barcamp about 1 minute ago, այս մեկն է, 70 մեգաբայտ, հիմա եթե ես իրան run անեմ, կամ ավելի շուտ եկեք բացենք այս package-ը ու տեսնենք ինչ կա մեջը, okay, մեջը կա Barcamp server 1, Barcamp server 2 ու run script, այդ run script-ը նույն ես run script-ն է, որը մտնելու ամեն directory-ը ու start անի իրան. Ու եթե մենք այնք folder-ների մեջ, կտեսնենք նույն folder-ի, ինչ-որ մեր temporary directory-ը մեր. Հիմա ուղակի իրան start անեմ. Ու, այստեղ expose-ի արել 80-80-ը. Հիշեմ, որ 80-80-ով պետք է. Okay, ինքը արդեն մտավ, ամեն directory-ում start արեց server-ը, տեսնում ենք, որ գրած է server running at 80-82 ու 80-81. Հիմա եթե CURL-ով call անեմ մեր 80-80-ին, որտեղ որ expose-եմ արել, պետք է որ նույն result-ը ստանամ. Ու այդ ամեն ինչը տեղի անում արդեն docker image-ի մեջ. Այսքան է, եթե ինչ-որ հարցեր ունենաք, ավելի լավ ժամանակը տրամադրեմ հարցերին։